Հիմնանորոգվող Թումանյան փողոցում ճանապարհաշինական աշխատանքներն այդպես էլ ավարտել չի հաջողվում անբարենպաստ եղանակի պատճառով։ Շուրջ 220 մետր հատվածում աշխատանքները կիսատ են մնացել։ Շինարարները վստահելով հիդրոմետ ծառայությանն այսօր կրկին վերսկսել են աշխատանքը, ասում են ըստ կանխատեսումների 1 օր ժամանակ ունեն։ Պլանավորել ենք, որ ավարտենք այսօր, այսինքն այս հատված 220 մետր է մնում, բայց պրոբլեմա առաջացել մեր մոտ էլեկտրաէներգիայի երկաթգիծը, ինչ որ վթարա տեղի ունեցել երկաթգծի մոտ, այս խոսք են տվել, որ մի ժամից կմիացնեն։ 4 օր կատարված աշխատանքներից հետո եղանակը փոխվել է, սակայն ըստ շինարարի դա որակի վրա ազդեցություն ունենալ չի կարող։ Վարորդները համբերությամբ սպասում են շինարական աշխատանքների ավարտին։ Ասֆալտ-բետոնի փռելուց հետո 2 ժամ հետո եղանակը ոչ մի բան չի խանգարում, այսինքն գլդոններով ամրացնելուց հետո ասֆալտ-բետոնը եղանակ չի խանգարում։ 4 օր կատարված աշխատանքներից հետո եղանակը փոխվել է, սակայն ըստ շինարարի դա որակի վրա ազդեցություն ունենալ չի կարող։ Վարորդները համբերությամբ սպասում են շինարական աշխատանքների ավարտին։ Մի շատ գեղեցիկ բան են անում, շատ ակուրատնիկ քաղաքին նմանվում է։ Շինարարի խոսքով ճանապարհին 3 տարի երաշխիքային սպասարկում է իրականացնելու շինարական կազմակերպությունը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։